Աննախարար, ընթերցում եմ հիմնավորումը, ուրեմն գրած նախագծի նպատակն է ապահովել էլ ավելի արդյունավետ կառավարման համակարգը։ Ինձ այդ էլ ավելի գաղափարը մի քիչ հետաքրում է հետևյալ հարցադրման մեջ։ Էլ ավելի նշանակում է օպտիմիզացիա։ Օպտիմիզացիա նշանակում է, որ նախկին համակարգերը կամ երկուսի միավորման շրջանակների համար այդ երկուսի գումարը կամ հնարավորությունները ավելի վատն էին եւ հիմա ավելի լավն ենք ստանալու։ Հիմա եթե վերածենք դա բյուջետային թվերի վրա, դուք նոր ասացիք, որևէ բյուջեի ծախսեր չի ավելանալու, ըստ իս դա նշանակում է կամ ուղղակի փող չունենք, որ ավելացնենք, լավացնենք, չգիտեմ, նոր բան անենք, արդյականացնենք, կամ չնայած գիտենք, որ էլ ավելի լավնա դառնալու, օպտիմալա դառնալու, մենք ավելի կարողանալու ենք ինչ-որ խնայողություններ ունենալ, բայց այն ավելցուկը կօգտագործենք ինչ-որ այլ հարցերի վրա, դրա համար բյուջեն չենք փոխելու։ Հիմա, ի վերջո, այս երկու նախարարությունները միացնելուց և երրորդը ստեղծելուց, հենց հա, ընդհանուրը, ինչքան է բյուջեն տնտեսելու, օրինակ, երկու նախարարությունների միացումից, և այդ գումարը ուր է ուղղելու, ինչ անելու, կամ երրորդը ում հաշվին է ստեղծելու, ի վերջո։ Շնորհակալություն հարցի համար։ Արգելի պարոն Պողոսյան, ես կարծում եմ, որ արդյունավետության բարելավումը դա միայն չի նշանակում տվյալ պետական հաստատությունների վրա ծախսվող ֆինանսական միջոցները բյուջեում նախատեսված, այլ նաև եւ առավել եւս վերաբերվում է այն ոլորտներում կառավարման արդյունավետության բարձրացմանը, որոնցով զբաղվելու են այս երկու նախարարությունները։ Ես չեմ կարծում, որ մեր պետական բյուջեի համար, եթե դա նպատակարմար լիներ, արդյունավետությունը բարձրացնելու համար մենք չենք կարող գտնել լրացուցիչ միջոցներ, որպեսզի հատկացնենք այս երկու նախարարություններին, որպեսզի առավել օպտիմալ եւ առավել արդյունավետ օգտագործեն իրենց ուրեմն հնարավորությունները եւ ռեսուրսները համակարգերում եւ ոլորտներում իրավիճակ փոխելու համար, սակայն նման խնդիր չի առաջացել եւ մենք փորձել ենք, ես կարծում եմ, որ այստեղ նաեւ դրական է այս մոտեցումը, փորձել ենք եղած միջոցների շրջանակներում լուծել այն խնդիրները, որոնք կդրվեն այս նոր նախարարությունների առջեւ։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Թևան Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն նախարար, հիմա եթե դա ձեր ասած չի վերաբերվում բյուջեի շրջանակներին, այլ ավելի արդյունավետություն, ուրեմն մատուցված ծառայություններին է վերաբերվում։ Ինչ նոր տեսակի ծառայություն և ինչպես են մատուցելու այս նախարարությունները մեզ, որ մենք գնահատենք, որ այ իրանց ընդհանուր աշխատանքը էլ ավելի արդյունավետ դառել։ Ես գիտակցում եմ, ասենք, ինչ ինչևէ զբաղվում տարածքային կառավարումը, ես հասկանում եմ ինչ-որ չափով ինչ-որ զբաղվում արտաքին, բան հա, արտակարգ իրավիճակների նախարարությունը, հասկանալի է, որ հիպոթետիկ գաղափարը տնտեսական ինտեգրման շատ լավ սիրուն բան է, բայց ասենք ինչով էր, որ մեր էկոնոմիկայի նախարարությունը չէր կարա սրանով բաժանմունք բացել կամ չգիտեմ մի այլ առանձին խնդիր բացել ու անել, որոնք են այդ նոր ծառայությունների մատուցումը, որը ֆինանսական չէ, բայց ծառայություն է, որի մենք այլ ավելի արդյունավետությունը զգալու ենք։ Ուրեմն նոր ծառայությունների մասին կոնկրետ այս պահին տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարությունների առումով խոսք չկա, իսկ բարելավումը դա չի նշանակում նաև ծավալների ավելացում ոլորտների կամ ծառայությունների, եղած ծառայությունների արդյունավետության բարձրացումը եւս համակարգի արդյունավետության բարձրացում պետք է դիտարկել։ Իսկ ինչ վերաբերում է նոր նախարարությունը, որ մենք նախատեսում ենք ստեղծել, այստեղ, այո, էկոնոմիկայի նախարարությունը ուներ իր գործառույթներում այն խնդիրները, որոնք զբաղվելու են նոր միջազգային ինտեգրման նախարարությունը, սակայն ըստ էության նպատակարմար է համարվել, որպեսզի միջազգային տնտեսական ինտեգրման և հատկապես ԵՏՄ ուղղությամբ տնտեսական ինտեգրման ուրեմն խնդիրներով զբաղվի մասնագիտացված կառույց, բացի ԵՏՄ-ի ուղղությունից, ես ասեմ նաև, որ այս կառույցը ունենալու է այլ գործառույթներ, մասնավորապես մեր այլ ինտեգրացիոն գործընթացներում, նույն Եվրամիության ինտեգրացիոն գործընթացների տեսակետից, ես կարծում եմ, որ նախարարությունը նաև զբաղվելու է նոր ֆորմատների, նոր ձևաչափերի որոշակիացման հստակեցման խնդիրներով։ Շնորհակալություն։